Դուք պաստորեն այսօր ներկայացրեցիք գրավոր ինքնակ բացարկի միջնորդություն, ինչով եք այն հիմնավորել։ Ուրեմն մեր ինքնաբացարկի միջնորդությունը հիմնավորված է այն նրանով, որ խախտվել է կազմակերպությունների իրավունքը, հա, որպեսզի նիստերը տեսաձայնագրվեն և լուսանկարահանվեն։ Մենք միջնորդեցինք, որպեսզի այդ գործընթացը տեղի ունենա, սակայն դատարանը մերժեց նաև հաշվի առնելով, որ կողմը առարկեց, սակայն մի նրբություն կա, կողմը չարարկեց այն առումով, որ ամբողջ դատական նիստը տեսաձայնագրվեր և կասկած հայտնեց նրա վերաբերյալ, որ կարող է դա օգտագործվի հետագայում հատվածային։ Մեր կողմից ուրեմն պարզաբանում խնդրվեց դատարանից, թե ինչով է պայմանավորված, որ դատարանը մերժում է մեր այդ միջնորդությունը, եթե կողմը դեմ չէ, որպեսզի ամբողջ դատական նիստը տեսաձայնագրվի, սակայն դատարանը առանց պատճառաբանության որոշում կայացրեց, որպեսզի լուսանկարահանում կատարվի սահմանափակ թվով, իսկ տեսաձայնագրումը իրականացվի որոշումը կայացնելուց հետո 5 րոպեվա ընթացքում, այսինքն նույնիսկ 5 րոպեն լայն հասկացություն է, որ պարշ չէր, թե անմիջապես որոշումը կայացնելուց հետո, թե օպերատորը կարող էր օրինակ որոշել, թե որ հատված է ինքը կարող է տեսաձայնագրել և այն օգտագործել հետագայում իր հոդվածը պատրաստելու համար։ Դա եղել մեր միջնորդության, ինքնաբացարկի միջնորդության հիմքը, որ դատարանը խախտել է մեր իրավունքը սահմանադրությամբ ամրագրված, քանի որ մենք իրավունք ունենք ազատորեն արտահայտելու մեր կարծիքը և ազատորեն միջնորդելու դատարանին լուսանկարահանել և տեսաձայնագրել, դրանով իսկ խախտում է մեր իրավունքը, որ այդ ամբողջ ընթացքը չի թույլատրվում ձայնագրելու։ Ընդ որում այդ դատական նիստերը բաց են և այն արդեն իսկ ձայնագրվում է և կողմը, պատասխանող կողմը կաշկանդված չէ, որպեսի ևս միջնորդի նկարահանելու կամ տեսաձայնագրելու լուսանկարահանելու։ Նաև պարզ չէ մեզ համար այդ սահմանափակ թիվը լուսանկարների, սահմանափակ թիվը ինչ է նշանակում, քանի լուսանկար կարող է օրինակ օպերատորը կատարի, ու հետագայում, երբ որ իրավունքի Եվրոպա հասարակական կազմակերպության պաստաբան Տիգրան Եգորյանը խնդրեց, որպեսի դատարանը պարզաբանի, թե ինչ հիմքով ինքը չի կարող արտահայտել իր կարծիքը դատարանի գործունեության վերաբերյալ, դատարանը մերժեց իր այդ իրավունքը, պատճառաբանելով, որ նա իրավունք ունի կարծիք արտահայտելու միայն կողմերի կողմից արտահայտված կարծիքների վերաբերյալ։ Եվ գտնում եք, որ դա ուրեմն ևս խախտում է դատավարության կորեց կրքի և գտնում ենք, որ դատարանը պետք է ընձեռներ հնարավորություն Տիգրան Եգորյանին դատարանի հենց գործունեության վերաբերյալ իր կարծիքը արտահայտելու։ Բացի այդ, ուրեմն դատարանը մեզ ասաց, որ միակ տարբերակը, որը գոյություն ունի, որ կարող եք կարծիք արտահայտել դատարանի գործունեության վերաբերյալ, դա ինքնաբացարկի միջնորդությունն է։ Եվ մենք ստիպված եղանք, քանի որ չնայած կարող է այդ պահին որոշենք, որ չենք ուզում գործը երկարի և ինքնաբացարկի միջնորդություն ներկայացվի և այլն և այլն, սակայն դատարանը հեղում կատարելով քաղաքացիական դատավարության օրենսգրքի 22 հոդվածին շեշտեց, որ դա պետք է լինի գրավոր և ոչ թե բանավոր և որ դա միակ մեր տարբերակն է և մենք ստիպված եղանք այդ տարբերակին դիմելու և ներկայացնելու այդ ինքնաբացարկի միջնորդությունը։
Իդեպ այսօր նույնպես դատարանը թույլ չտվեց նկարահանումներ իրականացնել, այդպես չէ։ Այո, այսօր ևս իմ միջնորդությունը ուրեմն մերժվեց դատարանի կողմից, պատճառաբանելով, որ արդեն իսկ ինքը որոշումը կայացրել է առաջին, այսինքն առաջին նախնական դատական նիստի ընթացքում, որոշումը կայացնելուց հետո տեսաձայնագրման և լուսանկարահանման այդ 5 րոպեվա ընթացքում ընթանում։ Այսինքն դրանով խախտվում է մեր և մրցակցային կանոնների սկզբունքների խախտումը իրականացվում, որովհետև մենք չենք կարող հավասար պայմաններում իրականացնել մեր իրավունքների պաշտպանությունը։ Հիմա խնդրում եմ հակիրճ մեր ընթերցողին ներկայացնել բան հայցի բուն էությունը։ Փաստորեն խոսքը գնում է Հրայր Թովմասյանի արտահայտության վերաբերյալ, արտահայտություն, որ նա վիրավորել է հասարակական կազմակերպություններին։ Ինչ արտահայտության մասին է խոսքը, ինչու որոշեցիք հիմա հայց ներկայացնել։ Դա վերաբերում է ուրեմն, որպեսի պարզ լինի, մենք դիմել ենք դատարան պահանջելով կազմակերպությունների բարի համբավի հետ կապված փոխհատուցման պահանջ, ինչի հետ կապված է, դա 4+4+4 այդ ձևաչափի շրջանակներում, երբ որ ազգային ժողովում տեղի էր ունեցել քննարկումը, այդ քննարկումների ընթացքում Հրայր Թովմասյանը անվանեց հասարակական կազմակերպությունների դիտորդներին որպես անգրագետ, կիսագրագետ և դրսից սնվող։ Բոլորին, թե ասեց մի մասին, ինքը մասնավորեցրեց։ Մի մասը, բանի, հասարակական կազմակերպությունների դիտորդների մի մասը կիսագրագետ են, անգրագետ են և դրսից սնվող։ Այսինքն դա նշանակում է, որ մեր կազմակերպությունների, որոնք տարիներ շարունակ իրականացնում են դիտորդական առաքելություն, վիրավորել է մեր բարի համբավը, այսինքն մեր արժանապատվությունը։ Ընդ որում, ուրեմն այդ 4+4+4 ձևաչափի քննարկման ժամանակ փաստաբան Տիգրան Եգորյանը նշեց, որ հասարակական կազմակերպությունների կարծիքով այդ ընտրությունները կեղծվել են, և ի պատասխան է եղել այդ արտահայտությունը, որ դիտորդները կիսագրագետ են, անգրագետ են և դրսից սնվող։ Ընտրությունները, այսինքն խոսքը հանրաքվեի մասին է, ըստ ձեզ հասիագրված է հանրաքվեի ժամանակ դիտորդություն իրականացնող հասարակական կազմակերպություններին։ Այո, հանրաքվեի ժամանակ ու առհասարակ այն կազմակերպությունները, որոնք տարբեր ընտրությունների ժամանակ իրականացնում են դիտորդական առաքելություն, բայց սույն հայցը վերաբերում է հենց կոնկրետ հանրաքվեի ժամանակ դիտորդական առաքելություն իրականացած կազմակերպությունների։